ինքս եմ տարել կլինիկական մահ։ Հա։ Պատմեմ, եթե հետաքրքիր է, խնդրեմ։ Ուրեմն սրտի նոպա էր, ես չզգացի ոնց անջատվեցի, բայց ես որ անջատվեցի, ես տեսա, որ ես որտեղ եմ պառկած, ամբողջ պալատը, որտեղ որ ես պառկած եմ եղել, ամբողջ պալատը աչքիս դեմն է։ Ես էլ նույն Սերգեյը պառկած է նաև պոլին։ Ասում եմ, լսեք, այս մարդ տանջում է, տառապում է, միթե մեկը չկա գա օգնի։ Ես ինքս, ասինքն իմ երկրորդ, չգիտեմ, ով է, ինչ է, ես ով եմ, նա ով է, չեմ ճանաչում, բայց գիտեմ, որ երկու հոգի ենք։ Մեկը պառկած է իր տեղը, սովորական, մեկը գետնին։ Ու այդպես դիալոգ է գնում մեր մեջ։ Հետո արթնանում եմ, բժշկից հարցնում եմ, ես ինչ բան եմ տեսել։ Բա թուն էլ, մուն էլ, ասում եմ, չէ, ոչ մի բան չեմ տեսել, ասում է, շուտ ես հետ եկել։ Եթե մի քիչ մնայիր այդ վիճակում, այն ճանապարհը, որը որ գնում են, ես եմ ուրիշ աշխարհ, դու էդ էլ կտեսնեիր։ Դրանից հետո ինչ որ բան փոխվեց ձեր կյանքում։ Ծխելը թարգեցի։ Թոշակառու եք, չէ՞։ Այո, էն էլ ոնց, 70 տարեկան եմ։ Հա, չի երևում, պատկերացրեք։ Ասինքն չի երևում ջահել եմ, թե չի երևում պառավ եմ։